համակարգացիները, չասեմ ին, որ չօգտագործեն, ասեն, ասեցի, Շարենցավան համայնքի բնակիչներ, ես ձեզանից շնորհակալություն եմ հայտնում, որ դու ձեր ժամանակից ընձեռնել եք ու այսօր մասնակցում եք Քարոզ արշավին։ Ես ինչ եմ ուզում ձեզ սկզբից կոչանել, Ժորժ ջան, ընտրությունները գալու են այդան, մենք մնալու ենք, որևէ մեկի հասցեին, ավելորդ արտահայտություններ չանեն, երեք ձեզ, մեր համակարգ, երեքով էլ մենք մի քաղաքից ենք, երկուսը մեր համակարգացիներն են, մանավանդ մեկը կին է, ես խնդրում եմ, թշնամանքի չվերացեք, որևէ մեկի մասին, որևէ արտահայտություն չանեմ, սա ոչ թե ձևական եմ ասում, իրականում, իմ ցանկությունը, որ մենք այս ընտրությունները չսարքենք մեր համար մեկը մյուսի հետ թշնամանքի վերածելու, մեկը մյուսից նեղանալու ընտրություններ, ընդհակառակը, այս ընտրությունները պետք է դառնա միասնականության ընտրություն, ժողովուրդ ջան, եւ մեր երկիրը, եւ մեր քաղաքը, եւ մեր գյուղերը միասնականության պակաս ունեն, ժողովուրդ, հավատացեք, որ մեր միասնականությունը արդեն էտի լուրջ հաղթանակ է, ես ձեզ խորհուրդ եմ տալիս, կոչ եմ անում, խնդրում եմ, որևէ մեկը, հարևանը հարևանի հետ, ընկերը ընկերոջ հետ, բարեկամը բարեկամի հետ չնեղանա, ով չնեղանան իրարից, ով ոնց գտնում է, որ պետք է, ընտրի, թող ինքը իր առաջ, խղճի առաջ պատասխան տա և գնա մասնակցի այս ընտրություններին, այսի սկզնական բանի, նախաբանը, ասեմ ինչի համար ենք դրել մեր Դաշինքի անունը միասնական համայնք, որովհետև մենք եւ հիմա եւ ընդհանրապես քարոզելու ենք միասնականություն, որ այս ազգը եւ այս մեր Չարենցավանի համայնքի բնակիչները լինեն միասնական։